99-ը վից, մեկը մեկու հետ է վից, Սմարթֆոններ են, որ արտադրվում են բլից, ու հենց այդ վախտերից, կախվում ենք ցանցերից, ինտերնետ գանձերից, կամ նկարվում ենք կամ զրից, հետո ես ինձ որտեղ մեկնիկ նույն նկարվեց, մտածեց ինչ դնի անունը ու փիլի սոպայեց, սելֆի, what the fuck, ինչա դա նշանակում, դիմանկար ինքնուրույն կամ էլ հայլու գործադրում, իսկ հիմա գործադրում են դոշերը բաց, ու այդ նույն դոշը տիրում է աշխարհը համատարած, համեմատած տեղական սելֆին խերա, որտեղ եկի հերը խել, արկետենա աղջկա նկարներն ու խելար նամախ չիտ, պետք չի, չիչո քես պետք չի, հերդ մեղ կամ իթող քո երեսից ամաչի, ինտերնետը քո սև սուրքի ծապոկների տեղ չի, Հայաստանն էլ քո նմանների համար գեղ չի, ժամանակը քո մոտ ավելի քան ազատ է, ուրեմն հեռախոս բնաբարելու վախն է, բռնանկարում ես ուտելիքը ու շորը, սելֆին արդեն դարել է քո ամբողջ օրը, ժամանակը քո մոտ ավելի քան ազատ է, ուրեմն հեռախոս բնաբարելու վախն է, բռնանկարում ես ուտելիքը ու շորը, սելֆին արդեն դարել է քո ամբողջ օրը, ազատ զուգարան են ինչ որ պետք է իրան, բայց ոչ թե առաջվա նման, որպես պետք արան, հայլի մաշելու համար պետք է հեռախոս ու մռութ, առանց մռութ սուտա, առանց հեռախոս բութ, սելֆի դա արդեն մեծ թեմա է ակա, սաղանում է լինի բան, որ թե նախագա, լինի մոդել կամ էլ ինտելիգենտ արիստոկրատ, աղջիկը ցիրկոնով նկարվում գրում է բրլիանտ տասկարադ, մասկարադ է սա, ուտելիքից դաժե մակարոն տեսա, չեմ զլանա, որ ասեմ սելֆի դու պետք չէ մեզ, բայց ինչ արած դու արդեն մտել ես մեզ, ներս Instagram, նարկոտիկի միլիգրամ, ու սելֆի համահայկական հիմնադրամ, հիմնականում ստեղ խրշովքից դառնում են էլիտար բոմբ են սաղ, բայց ռեալում մեկը մեկից բետար, սելֆի սրանով ապրելը նշանակում է մորֆի, սելֆիով կլնաված է դաժե Էդի Մերֆին, սելֆին ինչերով օրինեց բիջեր, չնայած ես պետությանը սելֆին էլ քիչ է, ժամանակը քո մոտ ավելի քան ազատ է, ուրեմն հեռախոս բնաբարելու վախն է, բռնանկարում ես ուտելիքը ու շորը, սելֆին արդեն դարել է քո ամբողջ օրը, ժամանակը քո մոտ ավելի քան ազատ է, ուրեմն հեռախոս բնաբարելու վախն է, բռնանկարում ես ուտելիքը ու շորը, սելֆին արդեն դարել է քո ամբողջ օրը.